զարգանում է բանակը։ Տարեկան ծառայող չպետք է լինի Հայաստանի Հանրապետությունով։ Պետք է կրթեն երեխաներին զենքով, ամեն հարցով, ամեն հարցով երեխաներին պետք է կտրեն, 18 կրթել, ոչ թե 18 տարեկաններին տանեն ծառայության, սխալ է, մեծ սխալ է սա, 18 տարեկանները ընդհանրապես չպետք է ծառայեն, պետք է կրթվեն ինստիտուտներում, պետք է սովորեն զենքին, պետք է սովորեն տարածքին, մեր ոչ մի երեխա նորմալ Հայաստանի Հանրապետության տարածքը չի տիրապետում, ոչ մի երեխա շատ լավ զենքին չի տիրապետում, թող կրթեն, ոչ թե տանեն սահման կանգնացնեն մեր երեխեքին։ Դա մեծ սխալ է ու հետն էլ անհավասարություն դարձնեն մեր 2007 թվի ամառվա զորակոչի մեր երեխեքին։ Ինչով է մի տան մեջ երեխեքին հացը կերցնում են, են մեկին չեն կերցնում, ինչի համար են այդպիսի օրենք վերցրել ու ամառվա զորակոչին նման ձև վարվել։ Ինչի պետք է 2 տարի, բոլոր երեխեքն էլ մերն են, չկա տենց զինվոր, որ մերը չլինի, բոլորն էլ մերն են, թող բոլորին էլ հավասարություն լինի, առավել ևս 2007 թվի երեխեքին համ արձակուրդից են քիչ ստանում, համ ծառայությունն են շատ ծառայում, ինչի համար։ Իսկ կներեք, մի հարց, քանի որ դուք ասիք 18 տարեկանները չծառայեն, հավանաբար նկատի ունեք նաև այլ տարիքակիցները պետք է ծառայություն անցնեն, օրինակ, ինչ այլընտրանք եք այդ պարագայում առաջարկում, որ օրինակ Այլընտրանք թող դրսից բերեն, զինվորներ ծառայեն, մեր երեխեքը չծառայեն, սխալ է։ Չէ, տենց չի լինի։ Ես գտնում եմ, որ մեր երեխեքը 18 տարեկաններ չպիտի ծառայեն, այդքան է, էլ ուրիշ։ Չէ, բանակ թող ունենա, բայց բարձր տարիքի երեխան։ Հա, դե հիմա, մի քիչ այն որ ասած։ Չէ, հավանաբար դուք ուզում էիք ասել, որ մեր գնացած երեխեք ուղղակի կրթություն ստանան, Այո, զինվորական կրթություն ստանան, զինվորական ոչ թե լավ, զինվորական կրթություն ստանան, ոչ թե 18 տարեկան միանգամից չհասկանալով տանեն ծառայության։ Իմ ասելուս միտքը դա է։ Ոչ թե չեն իմանում, նորմալ զենք չեն տիրապետում, նորմալ տարածք չեն տիրապետում։ Ես ինքս էլ կարամ չտիրապետեմ մեր շատ 13-16 տարվա ապրող եմ Հայաստանում, մեծամասնամբ չեմ տիրապետում։ Նույնն են մեր երեխեքը, էդ ուր են գնացել մեր երեխեքը, ինչ են ճանաչում տարածքները, թող ունենան զինվոր, բայց կիրթ զինվոր ունենան, ոչ թե չիմացող զինվոր ունենան։ Բայց միգուցե այնտեղ կրթության տարբերակներ կան զինծառայության ընթացքում։ Չեմ կարող ասել, որ այդքան կիրթ ունենք նման զինվորներ, չեմ կարող ասել։ Ես չեմ կարծում, չեմ մտածում, այդքանը կարող եմ ասել։ Ամենայն դեպս մեր պահանջն է 2007 թվի ամառվա զորակոչի հարցը լուծելի դարձնեն, իրենց հանդեպ արդարություն լինի։ Այդքանն է մեր ասածը։ Գնում են կառավարություն ծնողներից մի քանիսը, հա։ Միգուցե, հա, կարող է լինել։